Անցնող շաբաթը բավականին հագեցած էր ուշագրավ ու հանրային հետաքրքրություն ներկայացնող իրադարձություններով։ Նախ, ինչպես գիտենք, Սանկտ Պետերբուրգում հանդիպեցին Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահները։ Քննարկվեց նաև Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այնուհետև հունիսի 24-ին Հռոմի Պապը ժամանեց Հայաստան։ Անմասն չմնալով միջազգային ուշագրավ նորություններից, նշենք, որ մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորությունը որոշեց լքել Եվրամիության կազմը։ Այս թեմաների շուրջ էլ այս շաբաթ կներկայացնենք մեր կարծիքով ուշագրավ մեկնաբանություններն ու դիտարկումները։ Սանկտ Պետերբուրգում նախագահների հանդիպման կապակցությամբ, օրինակ, Բենյամին Մաթևոսյանը Facebook-յան էջում գրում է. Ինչ կարելի է ասել Կազանյան փաստաթղթի հրապարակումից հետո։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ անհրաժեշտ է հասնել նրան, որ բանակցային սեղանին հայտնվի նոր փաստաթուղթ, որը հիմք կլինի բանակցությունները շարունակելու համար։ Նոր իշխանության առկայությունը թույլ կտա լեգիտիմ հիմքերի վրա դնել բանակցությունների ռեստարտը նոր առաջարկությունների հիման վրա։ Այս օրերին հայ իրականության մեջ բավականին բուռն քննարկումների առիթ հանդիսացավ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի ղեկավար Նովրուզ Մամեդովի, ինչպես հետո պարզվեց, իրականությանը չհամապատասխանող հայտարարությունը, ինչպես փուլային եղանակով Ղարաբաղյան հակամարտությունը լուծելու, այնպես էլ հայկական կողմից Ադրբեջանին տարածքներ զիջելու մասին։ Հողեր հանձնել չհանձնելու թեմայով մեջբերենք ազատամարտիկ Արթուր Եղեզարյանի Facebook-յան գրառումը, որտեղ հեղինակը նշում է. Ինչու են վստահաբար ու ջղաձիկ հող տալու մասին ամենից բարձր բղավում նրանք, ովքեր անվարան ապրիլին չկանգնեցին հայոց արևելյան սահմանին։ Զուտ տեսականորեն անգամ, եթե նման բան վաղը լինի, երբեք նման բան իրականում չի լինի, հողը կամ պահում են կամ գրավում։ Մեկ է, դուք այնտեղ էլի չեք լինելու, հողը պահում է, երբ կան իրական, այլ ոչ թե վիրտուալ հայրենապահներ։ Մի աննախադեպ իրադարձություն էլ եղավ անցնող շաբաթ։ Մեծ բրիտանացիների մեծամասնությունը կողմ արտահայտեց Եվրամիությունից դուրս գալու հարցին։ Այս կապակցությամբ ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյան իր Facebook-յան էջում գրեց. Հանրաքվեի արդյունքները ևս մեկ անգամ ապացուցեցին Մեծ Բրիտանիայի ժողովրդավարության բարձր մակարդակը։ Ես հույս ունեմ, որ դրա արդյունքները կհարգվեն, ինչպես նաև հուսով եմ, որ սա կդառնա նախադեպ և աշխարհի ընկալումների մեջ այլևս ինքնորոշման իրավունքը, ժողովրդի կամ արտահայտման իրավունքը կունենա իր ճիշտ ազդեցությունը։ Հիշելով 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության հռչակումը և դեկտեմբերի 10-ին հանրաքվեի օրը, Արցախի ժողովուրդը ինքնորոշվեց, և դա պետք է նույնպես հարգվի։ Հուսով եմ, որ աշխարհում ի վերջո ինքնորոշման իրավունք և կամ արտահայտման արժեքային էլեմենտը ավելի բարձր կգնահատվի։ Մենք պետք է այս նախադեպը կարողանանք օգտագործել արցախյան հիմնախնդրի կարգավորման հարցում և ճիշտ ներկայացնել դա։ Արցախի ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանոմյանը նույնպես իր Facebook-յան էջում անդրադարձավ ԵՄ-ն լքելու Մեծ Բրիտանիայի ընտրությունը։ Պատգամավորը գրում է. Բրիտանիայում հաղթեցին Եվրոպական միությունից դուրս գալու կողմնակիցները։ Վերազգային միությունների կյանքում նոր ճգնաժամեր են սկսվում։ Ազգայնականությունը ցույց է տալիս, որ դեռ կենսունակ է։ Ես չեմ հավատում վերազգային միություններին, ավելին, ես դեմ եմ նոր կայսրություններին։ Իմ հավատամքը ազգային պետությունն է։ Վաղը մյուս օրը քանդվելու են թե Եվրամիությունը, թե Եվրասիական տնտեսական միությունը։ Նրանց ապագան պետությունների համագործակցության ձևաչափի մեջ է, ոչ թե պետությունների լիազորությունների սահմանափակման։ Վերջում անդրադառնալով Հռոմի Պապի առաջին քրիստոնյա երկիր, այսինքն Հայաստան կատարած այցին, ապա այն դեռ ընթացքի մեջ է։ Իսկ այդ հիրավի պատմական իրադարձության կապակցությամբ, որքան էլ որ զավեշտալի հնչի, ցանկանում ենք ներկայացնել Լուրեր Դժողքից էջի գրառումը, որը Հռոմի Պապի այցելությանը մոտեցել է փոքրինչ յուրօրինակ մոտեցմամբ, գրելով. Օդանավակայանում տաքսիստ աշխատող Վկեն հայրենասիրական նկատառումներից ելնելով Հռոմի Պապին հասցրել է մինչև օպերա ընդամենը 40,000 դրամով։